Ջրով լցված բաժակների կողքին կաթովի բաժակներ են դրված։ Գլորսեղանի բոլոր մասնակիցների համար հիշեցում է։ Օստեոպորոզն առաջանում է հենց կատնամթերքի քիչ օգտագործման եւ կալցիումի պակասի պատճառով։ Արաջինտիկինը խորթին հետևելուց բացի նաեւ օրինակ է ծառայում։ Պիտա Սարգսյանն անկեղծանում է օստեոպորոզի մասին բավականաչափ տեղյակ է։ Հիվանդության պատճառով 3 կոտրվածք ու 3 վիրահատություն է ունեցել նաեւ Սկեսուրը։ Ես կասեմ մի քիչ բան անունից էս ժողովրդի անոնից եմ ուզում խոսել հիպոկրատի երթում եկ տվել ուրեմն օկնեք մեզ որովհետև մարդիկ հաճախ ծուլանում են նրանց ճիշտ ապրելակերպին դրթել է պետք օրինակ ես կատ երբեք չեմ խմում կատնամդերք չեմ օգտագործում դրա համար այսօր իրոք լուրջ նշանակություն եմ տալիս որ իևս մեկ անգամ բոլորիս հիշեցնենք դրա մասին Ոսկոների փխրունությունը, ինչպես ամբողջ աշխարհի, այնպես էլ Հայաստանի համար է խնդիր։ 65-ից բարձր տարիք ունեցող մարդկանց թվի աճին զուգահեռ հիվանդությունն էլ գլուխ բարձրացնում։ Արհեստարակ աշխարում ոսթեոպորոզի հետևանքով տարեկան 9 միլիոն կոտրվածքի արձանագրվում։ Անդգծում է Ռուսաստանի Դաշնության ոսթեոպորոզի ասոցիացիայի նախագահը եւ հավելում, որ հիվանդությունը կանխել է պետք կայծդի 3 վայրկյանը ոսթեոպորոզի պատճառով 3 վարկյանը 1 աշխարում կոտրվածքի գրանցվում գրանց դժողներն առավելապես 50-ից բարձր -50 տարիք ունեցող կանայք են ընդհանուր առմամբ աշխարում 200 միլիոն դին է տարապում այս հիվանդությամբ եւ ամենևինել բարտադիր չէ որ նրանք այս պահին կոտրվածքներ ունենան դրանք կարող են լինել նաեւ հետագայում Մինչ կոտրվածքը ոսթիոպորոզը ախտորոշելը բավականեշտ է հետազոտությունն իրականացվում է դենսիտոմետր կոչվող հատուկ գործիքով։ 2007-ին, երբ Հայաստան աիցել էր Ջոն Բելիզիկյանը, մեր երկրում ոսկորների խտությունը ստուգող նման միայն մեկ սարք կար։ Հիմա արդեն Հայաստանում կա 7 դենսիտոմետր, որոնք տեղադրված են տարբեր բուժհաստատություններում։ Տարիներ առաջ Հայաստանը ամենակից գործիք ունեցող երկիրներ։ Հիմա արդեն Հայաստանը առաջինների շարքում է, եւ Հայաստանում արդյոք գործիքների քանակը լիովին վառալ է այս տեղի ազգաբնակչության համար։ Կազմակերպված կլորսեղանի հիմնական առաջարկը հետևյալն է. ոսթեոպորոզի կանխարգելման եւ բուժման հիմնահարցերը պետք է գերակա դիտարկվեն եւ ընդգրկվեն պետական առողջապահական ծրագրում։ Այս տարի առաջին անգամ հուլիս ամսվանից սկսված դենսիտոմետրիան ներառվել է ուրեմն հետազոտությունների ցանկի մեջ եւ երկու հաստատություններում դա մեր Երևան քաղաքումի առայժմ այս հետազոտությունը արվում է անվճար բնակցության համար։ Ես կարծում եմ, որ մյուս տարիների ընթացքում կնդրանիվի այն հաստատությունների ցանկը, որոնք դա կարող են անել։ Հոկտեմբերի 20-ից 26-ը Մուրացյան բշկական կենտրոնում բնակցության համար անվճար հետազոտություն է կազմակերպվելու։ Հանրապետության առողջին տեխնոլոգ ներկայությունը կլորսեղանի մասնակիցներին վստահություն է ներշնչում։ Օստեոպորոզի կանխարգելման համար մեր երկրում ամեն ինչ կարվի։ Իփրեվազվացի հավելյալ վկայություն ազգային ժողովի առողջապահության նախարարության եւ մանկուց հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ Ար아բաբլոյանը հիշեցնում է Ռիտա Սարգսյանի կողմից նախաձեռնած միューズ ծրագրերը եւս հաջողություն են արձանագրել Մենք ծավալեցինք parlamente-ում պրոյեկտ իզակոնա Ռիտա Սարգսյանի կողմից բարձրացած հարցի վերաբերյալ, որը վերաբերում է վերարտադրության խնդիր ունեցող ընտանիքներին օգնության ծրագիր մեկնելուն։ Մենք ազգային ժողովում օրենք ընդունեցինք։ Եթե չլիներ առաջին տիկինը գուցե այդ որոշմանը գայինք, ասենք, միայն 5 տարի հետո։ Այսօր եւս երյակե ծնվել։ Բրաո Դե ուրեմն հիմա էլ կաշխատենք որ այդ երեակները ոսթեոպորոզ չունենան։ Աննա Գրիգորյան Հայրփի Միքայելյան Ժամը լրացվական